Հայաստանի ավանդական քուսակցություններից հայ-ղաբողական դաշնակցությունը առաջիններից է, որ սկսեց իր գործունեությունն անկախ Հայաստանում։ Մինչև անկախության հռչակումը 1990 թվականին ձևավորված գերագույն խորհրդի առաջին գումարման ժամանակ դաշնակցությունը 260 հոկանոց խորհրդարանում ուներ 15 պատգամավոր։ 88-ին, երբ սկսվեց Ղարաբաղյան շարժումը, Հոյդան վերապահումներ ուներ Հայաստանի անկախության հռչակման հարցում։ Հոյդա ղեկավարներից Հրայր Մարուխյանը 1988-ի աշնանը ծայրահեղ էր համարում այն ազգային գործիչներին, ովքեր Երևանի փողոցներում Հայաստանի անկախության և խորհրդային միությունից անջատվելու պահանջներ էին դնում։ Դաշնակցությունը մասնակցեց 91-ի նախագահական առաջին ընտրություններին։ Թեկնածուն Տերասան Սոս Սարգսյանն էր, որը հավաքեց 4.3% ձայն։ 90-ականներին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի և նրա հայոց համազգային շարժման հակասությունները Հոյդայի հետ գնալով խորացան։ 1994-ի դեկտեմբերին Տեր-Պետրոսյանի հրամանագրով կասեցվեց դաշնակցության գործունեությունը Հայաստանում քաղաքական կուսակցությունների մասին օրենքը խախտելու հիմնավորմամբ։ Նախագահ Տեր-Պետրոսյանը հեռուստատեսությամբ ելույթ ունեցավ և ներկայացրեց, թե ինչու է կասեցվում դաշնակցության գործունեությունը։ 94-ին և 1995-ին ձերբակալվեցին դաշնակցությանը կից գործող երկու զինված խմբեր։ Ձերբակալվեցին դաշնակցության ղեկավարներից Հրանտ Մարկարյանը, Վահան Հովանիսյանը, Արմեն Ռուստամյանը և այլ գործիչներ։ Նրանց նկատմամբ առաջադրվեցին տարբեր, այդ թվում իշխանություն զավթելու և սպանություններ ծրագրելու մեղադրանքներ։ Հոյդան և լայն հանրությունը տահամարեցին քաղաքական հետապնդում։ Հայաստանում արգելված լինելու տարիներին Լեռնային Ղարաբաղում, որտեղ մինչև 1996-ին նախագահներ Ռոբերտ Քոչարյանը դաշնակցությունը շարունակեց իր գործունեությունը։ Հայաստանում 1998 թվականի Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո նախագահական ընտրություններում Հոյդան սատարեց Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյանի ընտրությամբ Հոյդա գործիչների մեծ մասն ազատ արձակվեց իրավիճակի փոփոխության հիմնավորմամբ։ Մինչ այժմ, սակայն, քրեական գործերով մեղադրյալներից Արսեն Արթունին ու Արմենակ Մնջյանը բանտում են։ 1999-ին խորհրդանական ընտրություններում դաշնակցությունը ազգային ժողովում ստացավ 5 մանդատ 131-ից։ 2003 թվականի նախագահական ընտրություններում քուսակցությունը նորից սատարեց Ռոբերտ Քոչարյանին, վկայակոչելով նրա վարած ստապ քաղաքականություն ու տնտեսության մեջ առկա դրական տեղաշարժերը։ Նույն թվականին կայացած խորհրդարանական ընտրությունից հետո դաշնակցությունը հանրապետականի օրինած երկրի հետ կազմեց կոալիցիա, դաշնակցական Վահան Հովանիսյանը դարձավ ազգային ժողովի փոխնախագահ։ 2005-ին դաշնակցությունը պաշտպանեց սահմանադրական փոփոխությունները, որոնք նախատեսում էին կառավարման կիսանախագահական համակարգից անցում խորհրդարանականի։ Հոյդան հայտարարում էր, որ նոր համակարգը կբարձրացնի խորհրդարանի դերը։ 2007-ի խորհրդարանական ընտրություններում Հոյդան ստացավ 16 մանդատ, իսկ 2008-ի նախագահական ընտրություններում առաջադրեց Վահան Հովանիսյանին, ով պաշտոնական արդյունքներով հավաքեց 6% ձայն։ 2008-ի մարտի 1-ին ողբերգական իրադարձություններից հետո Հոյդան հանրապետականի օրինած երկրի ու Բարգավաճ Հայաստանի հետ դարձյալ կոալիցիա կազմեց։ 2008-ի փետրվարի խնդրահարույց նախագահական ընտրություններից հետո սկսված բողոքի զանգվածային ցույցերի ու մարտի 1-ին իրադարձությունների մասին խոսելով դաշնակցական Հրանտ Մարկարյանը հայտարարեց, թե տեղի ունեցածը գունավոր հեղափոխության փորձ էր և իրենք թիկունք են կանգնել պետականությանը։ Եվ երբ ընտրության օրը սպասված քվեն չունեցավ, հույսը դրեց երկրապահի, բանակի վրա։ Ամեն օր ազատության հրապարակում բանկարկեց գեներալների անունները։ Ինչու էր հիշել գեներալներին։ Ինչ ծրագիր էր իրականացնելու նրանցով։ Մարդ, որ ելել էր սահմանադրական պայքարի, ինչ էր ուզում անել բանակով կամ զինված խմբավորումներով։ Երբ այս հույսն էլի դերևելավ, մնում էր նվազագույնը։ Այն, որ կարող էր օտար ուժերի շարունակական միջամտության առիթ դառնալ և պատահեց մարտի 1-ի ողբերգական ու ամոթալի օրը։ Մարտի 1-ը ձեռնտու չէր ոչ երկրին, ոչ ժողովրդին, ոչ իշխանությանը։ Ձեռնտու էր միայն նրան, ու ցավոք նա ստացավ այդ։ Այս մասին պիտի խորհեն դերևս նրան հավատացողները, երիտասարդություն հատկապես։ Մարտի 1-ին իշխանությունները պատրաստ չէին, ընդդիմությունը պատրաստ էր։ Կոալիցիա կազմելուց 1 տարի անց Հոյդան լքեց այն, երբ Սերժ Սարգսյանը նախաձեռնեց Թուրքիայի հետ հաշտեցման ֆուտբոլային դիվանագիտությունը։ Հետ այսու հայ-աֆղան դաշնակցությունը Հայաստանի քաղաքական դաշտում գործելու է նոր ընդդիմադիր ուժի կարգավիճակով։ Այս հայտարարության հիմքով մեր բոլոր քաղաքական և հայացողական պաշտոնյաները ներկայացնում են իրենց հրաժարականի դիմումները։ Հոյդան պահանջեց արտգործնախարար Էդվարդ Նալմանդյանի հրաժարականը, չպահանջելով սակայն Սերժ Սարգսյանի հրաժարականը։
Արտգործնախարարն Ալբանիայի հրաժարականը պանջո խոյդան չհրաժարվեց, որ իր անդամներից Վահանովանդյանը դեսպան նշանակվի Գերմանիայում, իսկ Հրայր Մարգարյանը՝ գլխավոր հյուպատոս Սանկտ Պետերբուրգում։ 2012-ի խորհրդանական ընտրությունների արդյունքում Խոյդան ստացավ 5 մանդատ, միջտեր նախորդ խորհրդանում ուներ 15 պատգամավոր։ 2013-ի նախագահական ընտրություններում Խոյդան նախագահի թեկնածու չառաջադրեց, բայց նաև չհայտարարեց իշխանության թեկնածու Սերժ Սարգսյանին աջակցելու մասին։ Խոյդան մասնակցեց նախագահական ընտրություններում Սերժ Սարգսյանի հիմնական մրցակից Ռաֆի Հովանիսյանի հետ ընտրական հավաքներին։ Այս ընտրություններում մեր ժողովուրդը հույս նշմարեց, և դրա մարմնավորողը եղավ Ռաֆին։ Ռաֆին հանդիպել է մեզ հետ, քննարկել ենք ստեղծված իրավիճակը։ Մենք օրինական սահմանադրական ճանապարհով ընթանալու և իրական շոշափելի արդյունքների հասնելու կողմնակից ենք։ 2014-ից դաշնակցությունը խորացրեց իր համագործակցությունը ազգային ժողովում գործող ոչիշխանական ուժերի, Պարգավաճ Հայաստանի հայազգային կոնգրեսի ուժարանգության հետ։ Ձևավորվեց ոչիշխանական քարյակը, դարձյալ հիմնական նպատակ ունենալով ամբողջական իշխանափոխությունը։ Քարյակի գործողությունները թափ հավաքեցին այն ժամանակ, երբ քննարկվում էր կուտակային կենսաթոշակային համակարգ ներդնելու հարցը։ Խոյդան հայուհանգներով էր պատասխանում անգամ իշխանափոխության հնարավորությանը թերահավատորեն վերաբերող հանրապետականին։ Ասենք, եթե օրինակի համար ղալատ ես անում, չատլախ չնեղան։ 2014-ից ավելի բուրըն կերպով սկսեց քննարկել Հայաստանում սահմանադրական փոփոխությունների իրականացնելու գործընթացի հարցը։ Ոչիշխանական երեք ուժերը, հայազգային կոնգրեսը, Բարգավաճ Հայաստանն ու ժառանգությունը կտրուկ դեմ էին այս փոփոխություններին, իսկ դաշնակցությունը դրա ջատագովներից էր, հայտարարում է, որ ամեն ինչ անելու է, որ փոփոխությունները կյանքի կոչվեն, քանի որ դրանք փրկության դուռ են բացում Հայաստանի համար։ Ի վերջո, այն ժամանակ, երբ ոչիշխանական ուժերը որոշեցին համապետական հանրահավաք անցկացնել, Խոյդան հրաժարվեց դրանց մասնակցելուց։ Սահմանադրական փոփոխությունների շուրջ անհաղթահարելի տարաձայնությունների հիմնավորմամբ և լքեց քարյակը։ Այս փաստաթուղթը մեզ բավարարում է, թեև կրկնում եմ, մենք ունենք դեռ բազմաթիվ առաջարկություններ, և մենք ամեն ինչ անելու ենք և քարոշչական առումով, և հանրության հետ հանդիպումների մասնագիտական քննարկումների առումով, որպիսի արդեն հանրաքվեյով մեր ժողովուրդը ընդունի նոր սահմանադրությունը։ Դաշնակցությունը սկսեց ԱՅՈ-ի քարոշչություն անել, քաղաքար քաղաք, գյուղարկյուղ Խոյդան կոչեր անում ԱՅՈ քվեարկել, քանի որ դա հնարավորություն կտար երկրում իշխանափոխություն իրականացնելու։ Սրան զուգահեռ մամուլը գրում էր, որ մոտ ժամանակներս Խոյդան հանրապետականի հետ կոալիցիա է կազմելու, բայց դաշնակցականները հերքում էին լուրերն ու ասում, որ քանի դեռ իրենց 7 կետերը կատարված չեն, ապա կոալիցիայի վերաբերյալ խոսակցությունները վաղաժամ են։ Դաշնակցությունը գաղափարական, քաղաքական հենքի վրա գործող կուսակցություն է, նա չի կարող որևէ ալյանսի մեջ լինել, լինի դա կոալիցիա, լինի դա դաշինք, որտեղ իր քաղաքական մոտեցումներն ու գաղափարական սկզբունքները չեն հարգվում։ Խոյդան հետո հայտարարեց, որ իր առաջխաշած սկզբունքները իրականացվել են ու հանրապետականի հետ կոալիցիա կազմելու խնդիր չունեն։ Դա առաջարկություն է, և մեզ համար դա սկզբունքորեն ընդունվելը, որ պետք է ունենանք համագործակցություն, սահմանադրություն ու կյանքի վերացումը։ 2017-ի խորհրդարանական ընտրություններում դաշնակցությունը հանդես է գալիս նոր սկիզբ արդար Հայաստան կարգախոսով։ Դաշնակցության համապետական ցուցակը գլխավորում է Արմեն Ռուստամյանը։